Համազգայինի Պալանջան Արսլանյան շրջանավարտից միության կողմի կազմակերպված հիշատակի ծերնարգինը սկիզբ ցուցադրվեցավ պատկերիզմը, որում մեջ ներկայացվեցավ ջեմարանական 9 նահատակներու՝ Ժիրայ Խրիմյանի, Հակոբ Պողոսյանի, Սարգիս Բեկարյանի, Սարգիս Զեյթյանի, Լևոն Բերբերյանի, Ներսես Խուդավերդյանի, Վահե Չոպչյանի, Գարո Կապլանյանի և Վիգեն Զաքարյանի գենսակրականները, անոնց միութենական թե գուսակցական գործունեության տարբեր հանգրվանները և ի վերջո նահատակությունը տարբեր հանգամանքներու մեջ։ Ջեմարանական նահատակներու հիշատակի ծերնարգին խորհուրդը փոխանցեց Բաչե Զադուրյան, որ նախ խոսեցավ համազգայինի ջեմարանի նպատակներուն և առաքելության մասին, վերառնելով ջեմարանի տերը սպիրկի պատմության մեջ։ Զադուրյան ավախոսեցավ ջեմարանական նահատակներու մասին և ընդգծեց, որ անոնց մեջ յուրականչյուրը արժանավորապես հավատարիմ մնաց հայոց պատմության պատգամին և հայ ազգին նվիրական ցադին։ Բաչե Զադուրյանը բանդհանուր կիզերու մեջ ներկայացուց 9 նահատակները մեկ առ մեկ, թվելով անոնց նախասիրությունները, ցիրկերը, նկարագրային գիծերը, նաև նահատակության պայմաններն ու պատճառները, ջեմարանական 9 նահատակներուն նվիրված ոգերուճման այս ծերնարգին նաև գործադրվեցավ գեղարվեստական գոգիկ և բացշատ հայտակիրմա։